Bosch Eiskarim ve Akınay Hanım'ın Erkan Yerkin Fakir Kaç, Hatta Fes, Anadolu Hüsnü, Feto, Yerkin Fakir'e hens çok kararlı borçanır ve mezor mesin marketinleri Հավաքականի դեմ խաղում, միասին պետք է առաջնորդում հայկական ֆուտբոլը, նոր բացումք է, բոլորիս նպատակն է ցանկությունը, շնորհավորում եմ բոլոր երկրպագուներին, իդեմս նաև ՖԱՖ-ի, և ցանկանում եմ հաջողություններ տալ իրան, շնորհակալություն։Ադրբեջանը չգիտես ինչի, Ադրբեջանի մեջ Ղարաբաղ թիմի համը կոչվա Ղարաբաղ։ Բայց է որպես իրանցը պատիժ, սենց ասաց, ուզեցել եմ Արցախի դրոշով ինչ-որ մի բան անել, որոշեցի սենց դաշ ներդրել, որ իրանցը ապացուցեն, որ նախ առաջի հերթին Ղարաբաղ չի, այլ Արցախը, ու Արցախի իրանցը չի, այլ մերն այն։ Իշկան կարևոր իմ համար հայոցար, կարջունի հիմա հավակական, նարդին հայոցան շատ ինձիրում, ամերի չպանեմ, բայց ես ուտբոլիստ եմ, դրամար ես ամերի շատ կարաման եմ դարտով, ու ես կարի լավ ստացավ ամինիչ, լավ ստացավ ակումբ ու հավակականի, ու մենակ որի շնորհակալություն բոլորին, ես շատ ուրախեմ, որ Եթե տարին համփոփենք, տարին կարելի ասել մեր հավաքականի համար կամ ընդհանուր հայկական ֆուտբոլի համար շատ չէր տարբերվում նախորդից։ Առաջնության հետ կապված կարող եմ ասել, որ բավական հետաքրքրություն կար, իսկ հավաքականի մակարդակով փոփոխությունը ակնառու չէ։ 10-րդ տարին անընդմեջ անցկացրեցինք ՖԱՖ համակրանք նոմինացիան։ Այս տարի առաջի անգամ պատմության մեջ ֆուտբոլիստը կրկնվեց, այսինքն Մարկոս Պիզելին երկրորդ անգամ դարձավ ընդհանուր քվեարկության արդյունքում մեր երկրպագուների ֆաֆականների կողմից լավագույնը։ 70% զենները Մարկոսին է, երկրորդ տեղում ընթացողը Յուրա Մովսիսյանն էր։ Յուրայի վերադարձը ևս տպավորել էր երկրպագուներին։